Հիմա կլինի։ Եվ հիմա կանցնենք նաև բանին, ուղիղ եթերին։ Մի քիչ տեխնիկապես կարող է երկար տևի։ Մենք կարծես թե այո, ուղիղ եթերում ենք, ինձ մոտ համենայն դեպս ցույց է տալիս, որ մենք ուղիղ եթերում ենք, ողջունում եմ բոլորին եւ հատկապես Սաննային, Վարդին, որ այսօր մեր հյուրերն են։ Մենք շատ երկար ժամանակ ուղիղ եթերներ չենք ունեցել եւ կարծում եմ շատերին հետաքրքիր էր եւ արձագանքնել սոցիալական մեդիայում տեսանք, որ շատ հետաքրքրված են մարդիկ լսելու այսօրվա մեր զրույցը, այսօրվա մեր քննարկումը, ինձ դա շատ ոգևորեց, անկեղծ ասած, որովհետև այդ ծանր օրվանից հետո բավական հաճելի է տեսնել, որ մարդիկ հետաքրքրված են, այսինքն պետք է 100%-անոց այսպես դնես, հա, քեզ որ լավ անցնի այդ այսօրվա մեր զրույցը։ Երևի թե շատ երկար չխոսեմ, նախ խնդրեմ մեր այսօրվա հյուրերին, Աննային եւ Նվարդին, ովքեր որ մեր շատ վաղեմի այսպես ասած գործընկերուհիներն են եւ ընկերուհիներն են, խնդրեմ ներկայանան, բայց մինչ այդ նաեւ Գոհարին խոսք տանք եւ միգուցե քանի որ շատ երկար չենք խոսել, Գոհար ջան, վստահ եմ, որ ասելիքներ շատ կան։ Հենց դա էլ շատ վտանգավոր է, որ երկար չենք խոսում, հետո երբ որ Սիրանին կապ չունի, մենք նոր իրար հետ խոսում ենք, հետո լայվում շարունակում ենք, թե իրար երկար չենք տեսել, էլի շատ ենք զրուցում եւ հենց այդ ֆորմատն ենք քննած ընտրել զրույցների, բայց հասկանում ենք, որ չարաշահել ձեր ուշադրությունը, ժամանակը իհարկե պետք չի։ Ես շատ ուրախ եմ, որ մենք այսօր այս թեմայից ենք խոսում, թեման ինքը ծանր է իհարկե, որտեվ այդ զեկույցը արդեն բավականին լուրջ հարցեր բարձրացնող եւ ծանր թեմային վերաբերող զեկույց է, բայց կարևոր շատ հարց է եւ ինչ որտեղ նաեւ սիմվոլիկ, երևի որ 1 տարի հետո մենք անդրադառնում ենք այն հարցերին, որոնց չէինք հասցնում անդրադառնալ անցյալ տարի, իհարկե խնդիրները, ինչպես նշվում է եւ զեկույցում, հիմա կներկայացնեն Աննան եւ Նվարդը, շատ են, բազմակողմանի են, եւ կարծում եմ սա այն զեկույցներից է, որը կարող է սկիզբ հանդիսանալ ամեն մի թեմայի շուրջ առանձին հետազոտության, առանձին վերլուծության, առանձին առաջարկների համար, եւ ինձ թվում է, որ հիմա իսկապես այն ժամանակն է, որ մենք նաեւ կարողանանք մեր առաջարկները բոլորս, ովքեր աշխատում են կանանց իրավունքների, հավասարության ոլորտում, նաեւ առաջարկություններով հանդես գանք այս երբպատերազմյան իրավիճակում կանանց դերի, կանանց ընդհանրապես կյանքի բարելավման վերաբերյալ, ինչպիսին է մեր պատկերացումները, որտեղ այո տնտեսական զարգացումը, ինչ որ այս ամենից դուրս գալու որոշակի առաջարկներ արվում են, այդ թվում նաև կառավարության բնականաբար կողմից, բայց մենք չենք տեսնում այդ գենդերային սենսիտիվության, այս կանանց տեսանկյունները, այսպես ասած, եւ հուսանք, որ նմանատիպ հանդիպումները սկիզբ կհանդիսանան նաև ավելի քաղաքականության մակարդակով այդ առաջարկների համար։ Շնորհակալություն, որ մեզ լսում եք եւ շնորհակալություն մեր հյուրերին եւ իհարկե Սիրանին նախաձեռնելու համար այս հանդիպումը։ Շատ շնորհակալություն Աննային եւ Վարդին կխնդրեմ նաեւ ներկանան, որպեսզի իհարկե մենք ճանաչում ենք իրար, մենք գիտենք, բայց շատերը նաեւ մեր գործընկերներից եւ մեր հետևորդներից գուցե նաեւ չգիտեն ձեր գործունեության մասին, որպեսզի նաեւ տեղյակ լինեն, թե ում են այսօր լսելու։ Աննա ջան, համեցեք։ Ես էլ նախ ասեմ շնորհակալություն հրավերի համար եւ այս կարևոր թեմային նաեւ կանանց հիմնադրամի շրջանակներում ուշադրություն դարձնելուն։ Մենք գիտենք, որ հենց պատերազմի առաջին իսկ օրերից նաեւ հիմնադրամը emergency իր պահուստներն է հատկացրել կանանց կազմակերպություններին ու նաեւ կանանց կազմակերպությունների անունից, ովքեր որ առաջի գծում էին հենց առաջի օրվանից, երևի սեպտեմբերի 28-29
2019-ից մենք մեր կազմակերպությունը օրինակ զբաղվել է հումանիտար աջակցությամբ, ուզում եի նաև այդ շնորհակալությունը հայտնել ձեր որպես տենց արագ արձագանքի համար եւ նաև այսօրվա այս թեման քննարկման առարկա դարձնելու համար։ Ես կարճ ներկայանամ, Աննան եմ Հովհաննիսյան, կանանց ռեսուրսային կենտրոնում շահերի պաշտպանության մասնագետն եմ։ Այս թեման թերևս պատերազմից հետո մեր շահերի պաշտպանության թիմը մտածեց, որ կարևոր է անդրադառնալ այս թեմային կանանց իրավունքների տեսանկյունից եւ իմ գործընկերների հետ մշակեցինք այս զեկույցը, ավելի այն հատվածը եւ իմ մասնագիտական շրջանակը ներառել է վերարտադրողական առողջության եւ իրավունքների բլոկը, նաեւ կրթության իրավունքի հետ կապված ոնց որ այդ բլոկն եմ ստանձնել ինձ վրա եւ նաեւ մասնագիտական շրջանակս ներառում է սեռական վերարտադրողական առողջությունը եւ իրավունքները եւ գենդերային բռնությունը։ Շատ շնորհակալություն Աննա ջան, շատ մերսի նաեւ խոսքերի համար, Նվարդ ջան, համեցեք։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ես Նվարդն եմ Փիլիպոսյան, ես եմ ուզում շնորհակալություն հայտնել այս հնարավորության համար, որ կարող ենք ավելի լայն շրջանակի համար ներկայացնել այն աշխատանքը, որ կատարել ենք ու նաև լուսաբանել մեր հետազոտությունը։ Ես կանանց ռեսուրսային կենտրոնում աշխատում եմ որպես իրավաբան, նաև հետազոտություններ եմ անում եւ տվյալ հետազոտության շրջանակներում ավելի իմ թեմաները ավելի եղել են իրավական ռեժիմը պատերազմի ընթացքում եւ նաեւ անդրադարձել եմ կյանքի խոշտանգումների չընդարկվելու իրավունքի, ինչպես նաեւ հատկապես սոցիալական ապահովության իրավունքի հետ կապված խնդիրներին։ Ավելի ուշ երևի ավելի կմանրամասնենք, թե ինչի մասին է խոսքը գնում, այս պահին այսքան մերսի։ Շնորհակալություն, ես ուղղակի նաև փոքր էսպես հիշեցում անեմ, թե մենք որը կոնկրետ զեկույց ենք քննարկելու, մենք քննարկելու ենք կանանց ռեսուրսային կենտրոնի կողմից իրականացված ուսումնասիրությունը, որը վերաբերում է 2020 թվականի Արցախյան պատերազմին եւ հետպատերազմական եւ ոնց որ կանանց հիմնարար իրավունքների վրա հետպատերազմական շրջանի ազդեցությանը, որոնք իրականացրել են մեր գործընկերները, ում դուք արդեն ծանոթացաք։ Երևի թե սկսենք որոշ հարցեր քննարկել, որոնք մենք կարելի ասել նաև նախորդ քննարկել ենք։ Ընդհանրապես որն էր, այս զեկույցի նպատակը եւ ինչու եք նախաձեռնել։ Իհարկե պատասխանը ակնհայտ է, ինչ որտեղ նաև ինչու եք նախաձեռնել, բայց կուզեինք նաև ձեզանից լսել, համեցեք։ Վարդան, համեցեք։ Երևի ես պատասխանեմ։ Դե ինչպես նշեցիք, ակնհայտ էր, որ պատերազմը ազդեցություն ունեցավ բոլորիս վրա ու չէին կարող դրա կողքով պարզապես անցնել եւ մեր տեսանկյունից թեկուզ չանդրադառնալ այս հարցերին։ Նաեւ ինչպես Աննան նշեց, մեր կազմակերպությունը ներգրաված է եղել հումանիտար աջակցության գործընթացներում, այսինքն մենք առօրյայում ենք տեսել այն խնդիրները, այն իրավունքների խախտումները, դրանց հետևանքները, որոնց բախվել են պատերազմից տուժած անձիկ, մասնավորապես կանայք, եւ պատերազմից հետո ծագեց այս միտքը, որպես անհրաժեշտություն ամփոփելու տեղի ունեցածը մարդու իրավունքների, միջազգային մարդասիրական իրավունքի, ինչպես նաեւ տեղահանված անձանց իրավունքների պաշտպանության տեսանկյունից։ Այս առումով հատկանշական է, որ հենց կանանց եւ պատերազմի, կանանց դերի պատերազմում ու պատերազմների ազդեցությունը կանանց վրա ուսումնասիրության առարկա են դարձվել վերջին տասնամյակների ընթացքում միջազգային մակարդակով եւ առաջին անգամ 2000 թվականին ՄԱԿ-ի անվտանգության խորհուրդը ընդունեց կանայք, խաղաղություն եւ անվտանգություն խորագրով 1325 բանաձևը, որն առաջին փաստաթուղթն էր, որ ինստիտուցիոնալ կերպով էր անդրադառնում զինված հակամարտությունների ազդեցությանը կանանց վրա։
եւ անդրադառնում էր տարբեր խնդիրների, ներառյալ նաեւ տեղահանված անձանց վերաինտեգրման ծրագրերում կանանց եւ աղջիկների խնդիրների առանձնահատուկ ուշադրություն դարձնելու անհրաժեշտությանը եւ նաեւ պետք է հաշվի առնենք այն, որ թվում է թե պատերազմի ժամանակ ընդհանրապես կանոններ չկան, բայց իրականում միջազգային մարդասիրական իրավունքը վաղուց կարգավորել է այն կանոնները, որոնցով պետք է առաջնորդվել, է թվում նաեւ այն առանձնահատկությունները, որոնց կարող են կանայք բախվել պատերազմների ժամանակ, այդ թվում նաեւ գենդերային բռնությունները, սեռական բռնությունը եւ այլ պատերազմական հանցագործություն համարվող գործողությունները, ինչպես նաև կարգավորում են ստացել այն հանգամանք, որ պատերազմների ժամանակ հիմնարար իրավունքները չեն դադարում գործել, այսինքն պետությունները պարտավոր են պաշտպանել անձանց իրավունքները նաև մինիմալ մակարդակով, թեկուզ բայց պատերազմի ժամանակ, այդ թվում նաև կյանքի խոշտանգումների չենթարկվելու, սոցիալական ապահովության, առողջության եւ այլ մի շարք իրավունքներ, ու նաև կարևոր է իմանալ, որ կան միջազգային կարգավորումներ տեղահանված անձանց բնակավայրերի վերաինտեգրման ծրագրերի հետ կապված, որոնք եւս պետք է գենդերային զգայուն լինեն ու հաշվի առնեն կանանց առանձնահատուկ խնդիրները։ Այս ամեն ինչը ամփոփելու համար էր, որ անհրաժեշտություն առաջացավ այսպես ընդհանուր կերպով վերանայելու պատերազմի հետևանքները եւ այն իրավունքների խախտումները, որոնք տեղի են ունեցել այս ժամանակահատվածում արդեն եղած միջազգային կարգավորումների տեսանկյունից։ Շատ շնորհակալ եմ Նվարդ ջան, Աննա ջան, միգուցե դու էլ ինչ-որ ավելացնելու, հա, բան ունես։ Ուղղակի նշեմ, որ մենք պատերազմի եւ հետպատերազմական շրջանում աշխատել ենք շուրջ 400-500, այդ թիվը հստակ չեմ կարող ասել, որովհետեւ շատ են եւ սկզբնական շրջանում մենք անգամ այնքան տարերայնորեն էր, որ վիճակագրություն չենք պահել, հա, ուղղակի մեխանիկորեն բաշխում էինք այդ հումանիտար աջակցությունը, բայց կարող եմ հստակ ասել, որ 500-ից պակաս հաստատ չի եղել, մենք աշխատել ենք 500 ընտանիքների հետ եւ ինչպես Նվարդն արդեն ասաց, ունեինք իրենց փորձառությունը նաև մեզ փոխանցած պատմություններ, որոնք շատ կարևոր էր, որ բարձրաձայնվեին եւ այդ փաստահավաք գործունեությունը նաև, հա, մենք մեր վրա ստանձնեցինք, այսինքն այո, մարդասիրական աջակցությունը շատ կարևոր էր, որ իրականացնում էր կանանց ռեսուրսային կենտրոնը, բայց նաև զուգահեռ մենք հասկանում ենք, որ դա բավարար չէ, որ շատ կարևոր է նաև խոսալ գլոբալ խնդիրների մասին, որովհետև միայն հա փաթեթ տրամադրելով հարցին լուծում չես տալիս եւ ավելի երկարատև մենք վերականգնման եւ ավելի երկարատև քաղաքականության կարիք ունենք եւ նաեւ այս զեկույցը հենց այդ հուսով ենք, հա, այդ հիմքը կստեղծի, որի հիման վրա նաեւ կամ գոնե կօգտվեն դրանից քաղաքականություն մշակողները հետպատերազմական շրջանում։ Շատ մերսի Աննա ջան, մի քանի բան ասացիր, որ ինձ հիշեցրեց այդ մի քանի դրվագներ այդ օրերից, ես հիշում եմ նաև մի շարք գործընկերուհիների մենք հենց ուղղորդում էինք կանանց ռեսուրսային կենտրոն, հենց այդ նույն փաթեթների համար նաև որովհետև իրենք էլ հա տարբեր մարզերում ունեին կարիք դրա եւ նաեւ ընտանիքներ կային շատ, ովքեր որ դրա կարիք ունեին եւ մենք միանգամից ուղղորդում էինք կանանց ռեսուրսային կենտրոն, քանի որ ինքներս չէինք զբաղվում այդ բաներով, հա, հավաքագրմամբ այդ ամբողջ բաների եւ գնմամբ եւ ընդհանրապես կազմակերպմամբ այդ բաների, ինչի համար շատ շնորհակալ ենք ձեզ եւ նաեւ պատմությունների հավաքագրումը, որ նշեցիր, երևի թե նաեւ այդ խոսումը իմ մեջ նաեւ հետազոտական, հա, այդ բանը, որ շատ կարեւորում ենք, մենք գիտեմ Գոհարն էլ, դուք էլ, հա, մենք բոլորս կարեւորում ենք դա, որ իհարկե շատ կարևոր այդ գործունեությունը, բայց պետքա ունենալ նաև տեղեկատվությունը, որ հնարավոր կլինի փոխանցել, որ հնարավոր կլինի օգտագործել տարբեր մակարդակներում եւ իհարկե այդ մակարդակները շատ տարբեր են եւ հանրությանը կարելի է իրազեկել եւ քաղաքական գործիչների հետ աշխատելիս կարելի է եւ հա կառավարության որոշումների մեջ կարելի է դրանք հա օգտագործել, այսինքն այստեղ արդեն փաստն այն է, որ կա ինֆորմացիան, արդեն պետք է այստեղ արդեն ոնց որ
կամքի հարց է, հա, կօգտագործվի այս ինֆորմացիան, թե ոչ, իհարկե, բայց նաև շատ կարևորում եմ այն, որ նմանատիպ ուսումնասիրությունները դրանք իհարկե այդ մաքուր ակադեմիական չեն բնականաբար, բայց շատ կարևոր են հենց ակադեմիական ոլորտի համար, որտեղ այս ոլորտում շատ քիչ են ակադեմիական ուսումնասիրությունները եւ դժվար կլինի նորից տարիներ հետո չունենալ ինֆորմացիա հենց այս բնակավար հենց այս ոլորտի Գոհարջան վստահ եմ դու էլ ունենաս ասելիք այս առումով Շնորհակալություն, որ դա նշեցիր, Սիրժ ջան, իհարկե, այո, ակադեմիական շատ լավ կլիներ, որ ավելի մեծ մասշտաբով արվեին, միգուցե ավելի տենց մտածված մեթոդաբանությամբ, բայց այդ emergency, ինչպես որ ասում ենք իրավիճակներում, արտակարգ այդ իրավիճակներում շատ դժվար է այդ ամեն ինչը կազմակերպել եւ հետագայում փոշմանելու առիթ է նաև լինում, հա, որ մենք չկարողացանք այդ ընթացքում հավաքագրել այդ ամբողջ ինֆորմացիան եւ այդ առումով ինձ թվում է հենց մենք շատ ենք խոսում դրա մասին, որ այդ արագ արձագանքելը նաև պատմությունների հավաքագրման, իրավիճակի վերլուծության գնահատականներ որոշակի տալու շատ այտենց կարևոր պահեր են եւ դրանք պետք է օգտագործել եւ մենք հիմա այդ հիմա ավելի է զարգանում, հա, այդ մոտեցումը, որ նաև հենց հասարակական կազմակերպությունների հետազոտական թիմերի կողմից արվեն այդ բոլոր գնահատումները, վերլուծությունները, որտեղ նաև այն մարդիկ են, ինչպես որ գիտենք, բոլորս ենք այդ առաջին գծի վրա ենք, այսպես ասած, եւ տեսնում ենք այդ բոլոր խնդիրները, եւ եթե ունենք այդ վերլուծական նաև մոտեցումը շատ ավելի ճիշտ է ստացվում, հա, այդ ներկայացնել իրավիճակը, որովհետև արդեն նույնիսկ հիմա մենք դժվարանում ենք ինչ-որ ինֆորմացիա գտնել, հա, այդ ժամանակ ընթացող գործընթացների մասին, կանանց վրա ինչպես է ազդել, նույնիսկ այն ժամանակ ես գիտեմ, որ ինչքան բարդ էր գտնել եւ նույնիսկ խոսել մարդկանց հետ, որովհետեւ շատերը ուղղակի նաեւ չէին էլ ուզում խոսել, այսինքն այդ վիճակը չի սովորական, որ գնաս, չգիտեմ, մի անգամ գնաս, երկրորդ անգամ խնդրես կամ ինչ որ բաներ, հա, ձեռք բերես պայմանավորվածություն, շատ արտակարգ իսկապես իրավիճակ է, որում այս թիմը հետազոտական գործել է ու ինձ թվում է, որ դա շատ կարևոր է նաև վերանայել ընդհանրապես հնարավորություն է տալիս վերանայել հետազոտության ամբողջ այդ հետազոտություն ասվածը, որտեղ այս իրավիճակներում շատ բաներ մենք էլ ենք վերաիմաստավորում, նաև ակադեմիական հետազոտություն անողները կարծում եմ պետք է որոշափորձ նաև վերցնեն այս տիպի իրավիճակներում աշխատողներից, հա, եւ այդ երևի այլ քննարկման արդեն առիթ է, որ մենք նաև խոսենք, հա, այդ ակադեմիական եւ ոչ ակադեմիկ, նույնիսկ այդ բաժանումը, չգիտեմ, պայմանական ինչ որ, բայց այդ հետազոտությունների ոնց որ փոխհարաբերությունների մասին նաև։ Եվ իրականում շատ կարևոր է նաև քննարկել, թե ի վերջո ինչ արդյունքներ է տվել եւ ընդհանրապես ինչ խնդիրներ է բարձրաձայնել հատկապես այս հետազոտությունը, որ դուք եք իրականացրել, միգուցե խոսենք նաեւ դրանից, ինչ խնդիրներ կային, ինչ, հա, ինչ եք արձանագրել, այսպես ասած, ինչ խնդիրներ համեցեք։ Իհարկե խնդիրները շատ բազմաշերտ էին, բոլորս էլ հասկանում ենք եւ նաեւ ինչն էր հետաքրքիր, որ մենք ինքներս էլ այդ խնդիրը կրող էինք փաստացի, հա, այսինքն մենք գնում էինք կացարաններ, որ աջակցեինք, բայց շատ հաճախ ինքներս էլ այն էմոցիոնալ վիճակում էին, որ մեզ էլ էր շատ դժվար լինում անգամ խոսել այդ մարդկանց հետ, որովհետեւ շատ արցախցիները այդ բանով էին, որ դու գնում ես կացարան, ինչ նորություն կա, կարծես թե դու ինչ որ նորություն կարող ես փոխանցել ու իսկապես շատ դժվար գործընթաց էր, իմ բոլոր գործընկերները, ովքեր ներգրաված են եղել, մենք հետո որ վերադառնում ենք կացարաններից, մոտ 2 ժամ չենք խոսում ընդհանրապես, որովհետև շատ ազդված էինք լինում, բոլորս է լավ հիշում եմ Արմավիր էինք այցելել վերադարձի ճանապարհին, ոչ մեկս չէր խոսում, որովհետև պատերազմի առաջի օրերն էր, երևի հոկտեմբերի 10-ն էր, հա, այդ օրերն էր եւ այդ կացարանում
20 ընտանիք էր, 10-ի մոտ կորուստ կար ու բոլորը պատմում էին իրանց կորուստից։ Իսկապես շատ դժվար էր, այս նաև որպես այն մարդ, որ առաջին, հա, շփումն է ունեցել այդ մարդկանց հետ, իսկապես շատ դժվար փորձառություն էր դա, երևի առաջին անգամ էր իմ պրակտիկայի մեջ, որ դու ինքդ էլ այդ հիմնախնդիրը կրում ես։ Մենք իրականում փորձել ենք ներկայացնել այդ խնդիրները, որ կանայք են հենց ունեցել, մասնավորապես մենք անդրադարձել ենք պատերազմի հոգեբանական հետևանքներին հենց կանանց վրա, որովհետև շատ խոսվում է զինվորների եւ տղամարդկանց վրա ազդեցության վրա պատերազմի, իհարկե չենք թերագնահատում այդ կողմը բացարձակապես, բայց շատ հետազոտություններ այսօր կան հոգեբանության մեջ, որ ասում են, որ պատերազմը տարբեր ձև է ազդում կնոջ եւ տղամարդու վրա եւ նաեւ տրավման, հա, պատերազմական գործողությունների տրավման կանանց վրա մի ազդեցություն, մի ձև է արտահայտում տղամարդկանց մեկ այլ, ու այս մասով փորձել ենք անդրադառնալ հոգեբանական հետևանքներին, մասնավորապես դիտարկելով այն ընտանիքի մոդելի փոփոխությունը, որ եղել է պատերազմի օրերին, այսինքն կանայք, տարեցները եւ երեխաները ոնց որ տեղահանվել են Հայաստանի Հանրապետություն, Արցախից, տղամարդիկ մնացել են առաջնագծում, սա ընտանիքի ամբողջ պատասխանատվությունը փաստորեն կնոջ վրա է դրել, որպես հա ընտանիքի, այսինքն այս փուլում որոշում կայացնող, հա, որ կացարանը գնալ, վարձով մնալ, հա, այս ամբողջը կնոջ որոշումն է, հա, դարձել մի կողմից, մյուս կողմից մենք ունեցանք կանայք, ովքեր ունեցան կերակրողի կորուստ, այսինքն իրենց զուգընկերը, հա, մահացավ պատերազմի արդյունքում ու այս շատ ավելի երկարատև, հա, հոգեբանական խնդիրներ, ավելի խորքային հոգեբանական խնդիրներ առաջացրեց, որովհետև այս մասով մեր կազմակերպությունը նորից աշխատում էր կորուստ վերապրած կանանց հետ եւ փորձում էր հոգեբանական աջակցություն տրամադրել ու սա նորից մի առանձին խնդիր է, որը շատ կարեւոր է հասցեագրել։ Այսօր պետությունը տրամադրում է անվճար հոգեբանական աջակցություն զինվորներին, նաև բոլոր այն անձանց, ովքեր տուժել են, հա, պատերազմից, պատերազմական գործողություններից, բայց շատ կարևոր է, որ հենց թիրախավորվեն կանայք, ովքեր ունեն ընտանիքում կորուստ, որովհետև մենք խոսում ենք ստեղ արդեն ոչ թե մի պատերազմի, այլ արդեն երկրորդ, երրորդ անգամ, հա, եթե ապրիլյանն էլ դիտարկենք, երրորդ պատերազմի տրավմայի հետ, հա, ու մենք ունեինք 90-ականներին պատերազմ տեսած այդ տրավմայի մեջ գտնվող անձին, որին գումարվեց եւս մեկը, ու այս մասով կանանց փորձառությունը իսկապես, հա, տղամարդիկ առաջնագծում էին, բայց կանայք այդ ապաստարաններում էին, հա, այդ պատասխանում էին ռմբակոծությունից կամ հրետանակոծությունից, այսինքն այս փորձառությունը շատ հաճախ սրա մասին չի խոսվում։ Նաև չի խոսում հոգեբանական հետևանքների տեսանկյունից բռնության մասին ցավոք սրտի, որովհետև այն երկրներում, հա, որտեղ պատերազմից հետո տարիներ են անցել, ցավոք սրտի կան հետազոտություններ, որոնք ցույց են տալիս, որ աճում է ընտանեկան եւ սեռական բռնությունը, եւ սա նորից պատերազմի հոգեբանական հետևանքներից մեկն է, հա, որ ունենում ենք տրավմա վերապրած տղամարդիկ առաջնագծում, ովքեր վերադառնում են ընտանիք եւ ցավոք սրտի բռնություն կիրառում կանանց նկատմամբ եւ ստեղ էլ մի այլ ոնց որ իրավիճակն է նկատվում, որ կանայք ավելի հարմարվող են դառնում, որովհետեւ ես այդ դիրքորոշումը նաեւ կանանցից էի լսում, որ ասում են մենակ վերադառնա, թող ծեծի, թող սման միայն վերադառնա։ Եվ դա շատ ընկալելի եւ հասկանալի, այսինքն դա մեղադրական չի, դա քննադատական չի բացարձակապես, բայց սրանք խնդիրներ են, որոնց մենք որպես հասարակություն եւ նաեւ պետական կառույցները պետք է մշտադիտարկեն եւ ուշադիր լինեն։ Այս հոգեբանական բլոգներ, որին անդրադարձել ենք, մյուսը դա
Սեռական վերարտադրողական առողջության եւ իրավունքիներ վերաբերում իրականում այստեղ մեր դիտարկումները վկայում են որ ցավոք սրտի էսեն խնդիրն է որ ընդհանրապես չի առաջնահերթություն դիտարկվել թե պետական թե հասարակական սեկտորի կողմից որոնք մարդասիրական աջակցություն էին ցուցաբերում այս մասով ասեմ որ մենք դիտարկել ենք միջազգային չափորոշիչները որ ունենք հա նույն ՄԱԿ-ի գերատեսչությունների կողմից ինչ է սահմանվում, հա, սկսած պարզ մի օրինակ վերեմ, որ կացարաններում պետք է լինի բավարար քանակով սանհանգույց եւ հա ոնց որ այդ սենյակները վերջացրած նրանով որ կացարաններում նույն պետքա լինեն հասանելի հակաբեղմնավորիչներ կամ պետքա աշխատանք տալի սեռական բռնության կանխարգելման ուղղությամբ պետք է լինեն հասանելի արտահիվանդանոցային ծննդաբերության այդ արտղիկները այսինքն մենք տենց դեպք ունեցանք Ստեփանակերտում երբ կինը ապաստարանում էր ծննդաբերել հա իհարկե տենց մասսայական դեպքեր չունեցանք բայց եթե ունենայինք արդյոք մենք պատրաստ ենք ու ինձ թվում է մենք պատրաստ չենք ու այս մասով այո թե պետական կառույցները թե հասարակական կազմակերպությունները կարևորեցին հիգիենայի տեսանկյունից հա վերարտադրողական առողջության այդ նվազագույն փաթեթների տրամադրումը բայց գլոբալ տեսանկյունից նույն ինչ հարվեց հակաբեղմնավորիչների հղիության ընդհատման հետ սեռական բռնության հա այսինքն այդ բոլոր կոմպոնենտները բաց մնացին եւ մինչ օրս բաց են եւ այս մասով իրականում շատ մեծանելիք ուներ պետությունը, բայց ավելի նաև հասկանում ենք, որ էլի պետության տեսանկյունից սա շատ լուրջ մարտահրավեր էր, որովհետև մի կողմից կովիդներ, հա, այդ շրջանում եւս բավականին սուր վիճակ էր հանրապետությունում, մյուս կողմից հիվանդանոցներում զինվորներին էին աջակցություն ցուցաբերում, այս կողմից, հա, այս տեսանկյունից հասկանում ես, որ առողջապահական համակարգը լուրջ կոլապսի առաջ էր, հա, ու պետությունը ավելի թիրախավորում էր հենց այդ ուղղությունները եւ հղիության պահպանում, այսինքն ծննդօգնություններ տրամադրում իր բոլոր ուժերի սահմաններում, բայց նորից եմ կրկնում, կան չափորոշիչներ, որոնք մենք չենք սահմանել, որոնք սահմանվել են ՄԱԿ-ի գերատեսչությունները համատեղ, որոնք պետք է կիրառվեն թե ապաստարաններում, որոնք ընդունում են տեղահանված անձանց եւ թե պետության կողմից պետք է իրականացվեն ու այս մասով ցավոք սրտի մենք ականատես եղանք այդ բացին, հա, որ նույն կացարաններում մենք ունեինք 1 սանհանգույց 25 ընտանիքի, հա, այսինքն դա շուրջ 100-ից ավել մարդու համար, սանհանգույցի դուռը կարող ընդհանրապես չփակվեր, հա, մեկը լողանար, մյուսը մտներ, այսինքն այստեղ արդեն գնում ենք, հա, այլ խնդիրների ենք բախվում, այսինքն այս խնդիրները կային ու թվում էր թե այո հիմա շատ սուր շրջանը հետ պատերազմական շրջան գուցե սրանց ուշադրություն դարձնենք, բայց ցավոք սրտի դրանք այդպես էլ մնացին, հա, այսինքն ոչ մի ուշադրություն չդարձվեց նաև հետ պատերազմական շրջանում։ Նույն մենք ունենք ՄԻԱՎ-ի, հա, այդ ռովիրուսային բուժման շարունակականության հետ կապված։ Արցախից եկան մարդիկ, հա, ով վերահսկեց, ով դիտարկեց այս մարդկանց բուժման շարունակությունը, այսինքն հարցեր էին, որոնք բաց էին մնում, որովհետև պետությունը ասում էր իմ գերակայությունը այս պահին կովիդից եւ հա զինվորների աջակցությունը, այո, ծննդօգնություն տրամադրում եմ հղիներին, աջակցում եմ ուժերից չափով, բայց սեռավարակը հրատապ չի, հա, չգիտեմ, կամ սեռական բռնություն հրատապ չի, բայց ինչպես Նվարդն էլ ասեց իր խոսքի մեջ, մարդու իրավունքները անգամ արտակարգ իրավիճակներում չեն մոռանում, հա, եւ այդ պարտավորությունները, որ պետությունը ունի։ Երրորդ բլոկը, որին մենք անդրադարձանք, դա կրթության իրավունքներ, որովհետեւ այո, արցախցի երիտասարդներ եւ երեխաները իրենք հնարավորություն ունեցան շարունակելու Հայաստանում իրենց կրթությունը, բայց նորից միջազգային չափորոշիչները մեզ ասում են, որ շատ կարեւոր է գենդերազգայուն լինի այդ կրթության հասանելիության իրավունքի իրացումը, որովհետեւ նույն պատերազմական շրջանում մենք գիտենք, որ շատ աղջիկներ կրթությունից դուրս են մնում, այն պատճառով, որ օրինակ ստանձնում են ընտանիքում փոքր երեխաների խնամքը, հա, որովհետև
ով պետք է խնամի, հա, մաման է եւ իր 6 երեխայի հետ է, մեծ աղջիկը թող չգնա դպրոց, մնա երեխաներին խնամի։ Մյուս հարցը, որի հետ օրինակ իհարկե մենք տենց դեպքեր չունեցանք, բայց նորից, հա, պրակտիկան այլ երկրներում հուշում է, որ կարա լինի վաղամուսնության դեպքեր, հա, կարող են աղջիկներն ամուսնա, այսինքն այս հարցերը, որ այլ երկրներում նաև եղել են, հա, այս դեպքերը, իսկ մեզ մոտ մենք այդպես էլ չիմացանք լինում են թե չէ, այս հարցերին արձագանք չի տրվել պետական մակարդակով։ Եվ վերջին բլոկը Նվարդը երևի կներկայացնի։ Այո, իհարկե, շատ մերսի Աննա ջան։ Հա, Նվարդ ջան, համեցեք։ Միգուցե նաև բլոգերից հետո նաև խոսենք մի քիչ վիճակագրական տվյալների մասին եւս, հա, որպեսզի նաև կարողանանք տեղավորվել ժամանակում։ Ես ներկայացնեմ հաջորդ բլոկը, որ սոցիալական ապահովության իրավունքին առնչվող խնդիրներն են։ Իդեպ նշեմ, որ հիմնականում այս բոլոր ներկայացված խնդիրները, ինչպես նկատեցիք, հենց Հայաստանի արձագանքին են վերաբերվում, այսինքն այն խնդիրներին, որոնք տեսել ենք մեր պետության արձագանքի տեսանկյունից։ Սոցիալական ապահովության իրավունքի մասին խոսելիս պետք է նշել են մասշտաբը, որին բախվեց մեր պետությունը այդ պատերազմի օրերին, մոտ 90,000 բնակիչներ Արցախից այդ պահին զգալի մասը տեղահանվեցին եւ Հայաստանի տարածքում բնակություն հաստատեցին, ու այստեղ սոցիալական ապահովության իրավունքի իրացումը լուրջ մարտահրավեր էր պետության համար, սակայն եթե դիտարկում ենք նորից նույն միջազգային իրավունքի տեսանկյունից, ամենահիմնարար փաստաթղթերից մեկը, որ Հայաստանն էլ միացել է, այդ թվում նաև մեր սահմանադրությամբ էլ այդ պարտավորությունը ստանձնել է, ՄԱԿ-ի տնտեսական, սոցիալական, մշակութային իրավունքների կոնվենցիան է, որով նաև սոցիալական ապահովության իրավունքի մասին է խոսք գնում, եւ պետությունը ստանձնել է պարտավորություն ոչ միայն խաղաղ ժամանակահատվածում, այլ նաև պատերազմական ժամանակահատվածներում ապահովելու սոցիալական ապահովության իրավունքը, ու նաև այդ սոցիալական ՄԱԿ-ի կոմիտեի մոտեցումն է, որ յուրաքանչյուր պետություն պետք է նաև իր քաղաքականությունը կառուցի այնպես, որպեսզի ինքը պատրաստ լինի արտակարգ իրավիճակներին, պատերազմական իրավիճակներին, այնպիսի համակարգ ունենա սոցիալական ապահովության, որը կոլապսի չի ենթարկվի նման արհավիրքների դեպքում եւ կարող կունենա բավարար միջոցներ նվազագույն մակարդակ ապահովելու համար։ Ինչ տեղի ունեցավ մեզ մոտ այս պատերազմական ժամանակահատվածում, իհարկե պետությունը փորձեց իր միջոցների շրջանակներում սոցիալական աջակցության ծրագրեր իրականացնել, շատերս լսած կլինենք, մեծամասամբ դրանք թիրախավորված էին տեղահանված անձանց եւ ռազմական գործողությունների մասնակից զինծառայողների իրավունքների վերականգնման ուղղությամբ էին կազմակերպվում։ Այսպես, օրինակ, Հայաստանում կատարվեցին Արցախում հաշվառված անձանց կենսաթոշակի եւ նպաստների վճարումները, նաեւ 5 սոցիալական աջակցության ծրագրեր իրականացվեցին, որոնք հիմնականում միանվագ ֆինանսական աջակցություն էին տրամադրում տեղահանված անձանց, օրինակ, եթե անձը կորցրել էր իր տունը, որը մնացել է օրինակ Ադրբեջանի գրաված տարածքներում կամ գույքը վնասվել էր պատերազմի հետևանքով, փոխհատուցումը տրվում էր 300,000 կամ 250,000 դրամի չափով, ինչը հասկանալի է, որ պետության հնարավորությունները որոշակի սահմանափակ են, բայց եթե ռեալ նայում ենք օրինակ բնակարանի իրավունքի տեսանկյունից, դա բնականաբար բավարար չէր Հայաստանի տարածքում օրինակ բնակարան ձեռք բերելու համար, կարող էր բավարարել որոշակի ժամանակ չոր վարձակալական կամ այլ հիմունքներով բնակվելու համար, բայց խնդիրը որպես այդպեսին չէր լուծում։ Նաև մեր շփումների արդյունքում եւ մեզ դիմաց անձանց աջակցություն ցույց տալով նկատեցինք, որ խնդիրներ կային նույն այդ էլեկտրոնային համակարգում, որը որ էլեկտրոնային ձևով իրականացնում էր դիմումների ընդունումը եւ միանվագ այդ աջակցության տրամադրումը, կար էլեկտրոնային բազա Արցախի հաշվառված բնակիչների եւ եթե
լինում էին դեպքեր, երբ այդ բազաներում անճշտություններ էին լինում եւ անձիկ ստիպված էին լինում երկար ժամանակ սպասել ու զրկված մնալ նույնիսկ այդ սոցիալական աջակցության իրենց հասանելիք գումարներից։ Նաև համակարգը պատրաստ չուներ բավարար հնարավորություններ եւ ռեսուրսներ պատասխանելու բոլոր հեռախոսազանգերին կամ արձագանքելու բոլոր դիմում բողոքներին եւ որոշ ժամանակ կար, որ խնդիր էր լինում նաեւ այդ արձագանքման տեսանկյունից եւ նաեւ խնդիր կար նույն բնակավայրերի, ապաստարանների ապահովման տեսանկյունից եւ եթե հասարակական կազմակերպությունների եւ մասնավոր անձանց աջակցությունը չլիներ, ապա ակնհայտ էր, որ պետական սոցիալական աջակցության համակարգը կոլապսի կենթարկվեր։ Եվ այս ժամանակահատվածում, ինչպես նշեցինք, կանանց իրավունքներով զբաղվող կազմակերպությունները եւս իրենց մասնակցությունը ունեցան աջակցության գործընթացին եւ հույս ունենք, որ պետությունը ավելի ուշադիր կլինի եւ ավելի կայուն հիմքերի վրա կդնի սոցիալական ապահովության համակարգը, որպեսզի պատրաստ լինի դիմակայել ցանկացած տիպի արհավիրքի եւ անձիկ չհայտնվեն այնպիսի իրավիճակում, որ նորից ոնց որ ցանկացած արտակարգ իրավիճակում ստիպված լինեն դիմել անհատների կամ հասարակական կազմակերպությունների մասնավոր անձանց օգնությանը։ Եվ ինչ վերաբերվում է այդ վիճակագրական տվյալներին, նշեմ, որ այս մասով մենք վիճակագրություն ինքներս իհարկե չենք հավաքագրել կամ հանել, որովհետև հիմնվել ենք պաշտոնական վիճակագրության վրա, որը մեծամասամբ արտացոլվել է այդ ժամանակահատվածում Հայաստանի կամ Արցախի օմբուդսմենի զեկույցներից եւ նաեւ ԶԼՄ ինչ-որ որոշակի հրապարակումների արդյունքում իրականացված մոնիտորինգի վրա։ Այս մասով կարող եմ անդրադառնալ այն տվյալներին, որոնք վերաբերվում են կյանքի եւ խոշտանգումներից զերծ մնալու իրավունքի խախտումներին։ Այս խախտումների մասով իհարկե մեր հասցեատերը Ադրբեջանն է միանշանակ, որովհետեւ Ադրբեջանի կողմից սանձազերծված պատերազմի արդյունքում է տեղի ունեցել այս խախտումները։ Այսպես ուրեմն պատերազմի արդյունքում սեպտեմբերի 27-ից 2020 թվականի մինչև հունվարի տվյալներն են, որ մենք ներառել էինք, տուժել է, մահացել է, կյանքի իրավունքը խախտվել է 72 անձ, որոնցից 12-ը քաղաքացիական բնակչության մասին է, այսինքն ոչ թե զինվորական, 12-ը կանայք են եւ կան տվյալներ նաև խոշտանգումների մասին, այսինքն որ երբ այդ կանայք ենթարկվել են խոշտանգումների, առնվազն 5-ի վերաբերյալ, որոնք գտնվել են Ադրբեջանի կողմից գրաված տարածքներում, այսինքն կամ գերության մեջ են եղել, նոր են մահացել կամ պարզապես սպանվել են այդ տարածքներում, ավելի այդ մանրամասն խոշտանգման տվյալները այս պահին ոնց որ չներկայացնեմ, որովհետև բավականին դաժան, ինչ որ տեսարանների մասին է խոսքը գնում, ասեմ, որ կային նաև տարիքով կանայք, ովքեր ստիպված են եղել ԴՆԹ-ի միջոցով իդենտիֆիկացնել, որովհետև խոշտանգված է եղել, եւ նաև գերիների մասին գերի կանայք եւս եղել են եւ նրանց մասին նաև մամուլում է լուսաբանվել, որոշակի դեպքեր, օրինակ մեծահասակ տարիքով ավելի կիներով գերեվարվել էր եւ վերադարձվեց եւ նաեւ մեկ դեպք կար, երբ էլի մեծ լուսաբանում ունեցավ, երբ կինը տեսանյութ էին հրապարակել, որ նա կարծես թե ինչ որ ուրախությամբ դիմավորում ադրբեջանցի զինվորներին եւ դա մամուլում շրջանառվել էր ու հետագայում դա հերքման գնաց եւ նաեւ հայտնի այդ մարալի դեպքը, ով գերեվարվել էր հենց պատերազմի ավարտից հետո եւ ամիսներ հետո 4 ամիս անցկացրել էր գերեվարված։ Այսինքն հիմնական վիճակագրական տվյալները, որ կանանց մասով մենք վերցրել ենք
կառուցվենի զեկույցներից այսքանն են, նաև առանձին տվյալներ ունենք տեղանված անձանց քանակի մասով, որը հետագայում փոխվել է զեկույցի հրապարակումից հետո մի մասը վերադարձել են օրինակ Արցախում եւ այնտեղ են բնակություն հաստատել, կրթության իրավունքից զրկված անձանց մասով եւ այլն, որոնք կարող եք արդեն զեկույցում գտնել։ Շատ շնորհակալություն Վարդ ջան, ես մինչև վերջին հարցին անդրադառնալ, նաև ուզում եի հարցնել Գոհար ջան, եթե ունես ասելիք, կարծես թե տեխնիկական ինչ-որ խնդիր կա, որտեղ որոշ մարդիկ չեն տեսնում Facebook-յան live-ը, բայց քանի որ մենք ունենք ձայնագրություն, մենք ոնց որ շարունակում ենք տեղադրենք ձայնագրությունը, եւ մենք միևնույն է ձայնագրությունը տեղադրում ենք նաև մեր YouTube-յան ալիքում, այնպես որ մենք ինֆորմացիան ամեն կերպ փորձենք տեղ հասցնել։ Գոհար ջան, եթե ունես ավելացնելու ինչ-որ բաներ, մինչև մեր վերջին այսպես ամփոփիչ ավելացնելու չունեմ, դա տեխնիկական այդ հարցներ արդեն դու նշեցիր եւ վերջին հարցը իհարկե դուք ասես, բայց իրոք այդ հարցն է, որը երևի որի շուրջ կարելի է շարունակել քննարկել այդ առաջարկությունները եւ այդ ամբողջ այս արվածը ինչպես կարելի է ներկայումս արդեն դարձնել ավելի որպես քաղաքականություններ, որոնք բարելավեն կանանց կյանքը յետ պատերազմյան այս շրջանում եւ դրանից հետո էլ, այսինքն մենք չգիտենք ինչ է սպասվում, ինչ է լինելու եւ պետք է ունենանք նաեւ որոշակի, կարծում եմ նաեւ այդ պրիվենտիվ, ինչ որ միջոցառումների ցանկ, որոնք կապահովագրեն կանանց նման իրավիճակներում, իհարկե հուսանք նման բաներ էլ տեղի երբեք չեն ունենա, բայց այնուամենայնիվ այդ ճգնաժամերում կանանց իրավունքների պաշտպանության հարցը օրակարգում պահելու համար ինչ է անհրաժեշտ անել, երևի այսպես ես նաև հարց եւ մեր հյուրերին եւ նաև քննարկման հետագա քննարկման համար ինչ որ թեմաներ։ Մենք զեկույցում հենց առաջարկների բլոկում անդրադարձել ենք ինչ անելուն, իրականում այս պահին մենք նաև չունենք համապարփակ գնահատում, որոնք են այդ կարիքները հետ պատերազմական շրջանում կանանց։ Մեր առաջարկն է նաև այս մասով, որ շատ կարևոր է, որ գնահատում իրականացվի, ի վերջո այս պահի դրությամբ մենք ունենք լուրջ խնդիր կացարաններում բնակվող մարդկանց մասով, նաև կանանց մասով հիմնականում, որովհետև կանայք եւ երեխաներն են էլի շարունակում կացարաններում բնակվել ու այս մասով խնդիր ունենք, որ պետական հոգացության ներքո են գտնվում այս ընտանիքները, փաստացի, բայց պետությունը իրենց կարիքների մասին այդքան էլ տեղեկացված չի։ Ինչի եմ ասում տեղեկացված չի, որովհետև մինչ օրս մենք չունենք քաղաքականություն տեղահանված անձանց աջակցության եւ ինտեգրման, վերաինտեգրման, տնտեսական զորեղացման, այդ բոլոր կոմպոնենտները, որ նաեւ մենք նշեցինք, այդ բոլոր կարիքները հաշվի առնելով քաղաքականություն, այսինքն առանձին որոշումներ, կամ ինչ-որ հավելվածների միջոցով, մեր առկա որոշումների մասով եղել է, օրինակ նույն առողջապահական ծառայությունների մասով սեպտեմբերի վերջին կառավարությունը որոշում ընդունեց, որ արցախցիները եւս պետք է օգտվեն բժշկական ծառայություններից անվճար հիմքերով, բայց դա հասկանում ենք, որ բավարար չի, արդեն այն փուլում ենք, որ պետք է քաղաքականություն, որը պետք է հիմնվի կարիքների վրա, կարիքներից բխի։ Մյուս բանը, որ մեր առաջարկների մեջ տեղ է գտել, դա իհարկե գենդերազգանությունն է, այսքան խոսեցինք դրա մասին, այն ծրագրերը, որ մենք էլ ներկայացրեցինք այսօր, որ իրականացրել է պետությունը, իրենք զգանություն չեն ունեցել գենդերային եւ կանանց պրիզմայով, երբ դիտարկեց։ Իրենք եղել են համընդհանուր բոլորի համար, բայց իրանք չեն եղել հասցեական հենց կանանց հիմնախնդիրների մասով։ Եվ այս էլ մյուս առաջարկն է կարևոր, որ մենք կարևորում ենք եւ բարձրաձայնում ենք, ես բերեցի այդ օրինակ նույն կրթությունը, թվում է թե կրթությունը բոլորի տղա աղջիկ ինչ տարբերություն, բոլորը պետք է գնան դպրոց, բայց աղջիկների պարագայում շատ սպეციფիկ է այդ կրթության իրավունքը իրացվում, տղաների դեպքում էլ
մենք չենք բացառում, հա, եւ այս հաշվի չառնելը բերում է խնդիրների, որ մենք տեսնում ենք կացարաններում, հա, երբ այցելում ենք, տեսնում ենք, որ աղջիկ երեխաներ կան, որ չեն այցելում դպրոց, որտեղ փոքրիկ երեխաներին են նայում։ Մյուս խնդիրը, որին որպես առաջարկ եւ ինչ անել, այդ շատ կարեւոր է սեռական բռնության տեսանկյունից, որ այսօր թե Արցախի տարածքում, թե նաեւ ընդունող երկրի, հա, Հայաստանի տեսանկյունից շատ կարևոր է սեռական բռնության կանխարգելումը, մենք ունենք խաղաղապահ կոնտինգենտ, հա, եւ այս հարցեր են, որոնք մենք չենք բարձրաձայնում, բայց բարձրաձայնում է նույն ՄԱԿ-ը, նույն միջազգային, հա, հանրությունը, որ այս տեսանկյունից շատ կարևոր է ունենալ ռազմավարություն սեռական բռնության կանխարգելման համար, եւ սա մյուս կարևոր առաջարկներ, որ էլի կարևոր է հաշվի առնել։ Եվ թերևս վերջին բլոկը առաջարկի դա այդ տնտեսական տոկունություն ձևավորելն է, կանանց շրջան նաև, հատկապես նրանց, ովքեր ընտանիքի կորուստ են ունեցել, որովհետև այս մասով մենք չենք խոսում ընդհանրապես, հա, իսկ ուր են այդ կանայք, ում ընտանիքում փոխվել է դերերի բաշխումը, հա, որովհետև ամուսինը կամ հա, զուգընկերն է մահացել, ով է ընտանիքում գումարի հարցը լուծում, այսինքն այս հարցերը եւս դուրս են մնացել, մենք չենք խոսում սրանց մասին։ Մեր առաջարկները երևի sense գլոբալ ամփոփած սրանք էին, ավելի իհարկե հանգամանալից ամեն բլոկում կտեսնեք ինչ ենք առաջարկել նույն վերարտադրողականի մասով կամ կրթականի մասով, բայց շատ լայն սրանք էին թերևս։ Շատ շնորհակալ եմ Աննա ջան, նաև այս առաջարկները ներկայացնելու համար։ Մենք նաև տեղադրել ենք մեր թե Facebook-յան էջում եւ թե մյուս հարթակներում, իհարկե նաև մյուս տեղերում, որտեղ որ կհայտնվի մեր այսօրվա զրույցը եւ մի քանի այլ տեղերում եւս անպայման տեղ կգտնի, հա, հղումը հետազոտությանը, որպեսզի բոլոր այն մարդիկ, ովքեր հետաքրքրված են, կարողանան կարդալ, ծանոթանալ, ես ինքս ոնց որ ծանոթանալուց բավականին ինձ համար այնտեղ բավականին շատ ինֆորմացիա կար, որը միանշանակ կօգտագործվի նաև իմ կողմից հետագայում, հա, իմ հետազոտական աշխատանքներում, իմ հոդվածներում եւ վստահ եմ, որ շատ-շատերի համար դրանք կարևոր իրականում աղբյուրներ են, որովհետև մենք այս պահին չունենք նմանատիպ այլ աղբյուր, որտեղ կարելի է գտնել այդ նույն փորձառությունների մասին, այդ փորձառությունների կարևորության մասին, որ շեշտադրվում է այդ փորձառությունների կարևորությունը, կարևորվում է ճգնաժամային իրավիճակներում այդ գենդեր ազգայունությունը, հա, այսպիսի եւ հույս եմ նաեւ հայտնում այսպես ասած, որ նման հետազոտություններ հնարավոր կլինի ավելի մեծ մասշտաբի անել եւ ավելի շարունակական լինեն սրանք, որովհետեւ նման տրավման ինքը չի կանգնում այնտեղ, որտեղ որ կանգնում է իրողությունը, տրավման երկար ժամանակ մնում է մեզ հետ եւ բոլոր այն մարդիկ, ովքեր որ ականատես են եղել այս ամեն ինչին եւ անցել են այս ամեն ինչի միջով, ունեն ասելիք եւ շարունակաբար ունենալու են, որովհետեւ իրենց կյանքում հենց տեղի են ունեցել այդ քո ասած փոփոխությունները։ Ես ուղղակի կհրավիրեմ բոլորիս, հա, որպես ամփոփիչ, հա, ինչ որ խոսք, եթե ունեք առաջարկներ կամ համեցեք։ Աննայի եւ Նվարդի մոտ մյուտ, հա, միգուցե, հա, իհարկե։ Ամփոփիչ երևի կասեմ, որ սա լուրջ մարտահրավեր էր եւ կարող եմ ասել, որ կոլապսային իրավիճակ էր, թե պետական համակարգի համար, թե բոլորիս համար, հանրության համար, եւ այս մասով ես կկարողորեմ շատ դասեր քաղելը, որովհետեւ շատ կարևոր է, որ մենք իբրև նաև հանրություն, իբրև նաև պետությունը, հա, ունենա ճգնաժամային իրավիճակների ռազմավարություն։ Իրական կովիդն էլ է ճգնաժամ, ու մենք այսօր կովիդի մասով էլ ենք տեսնում, որ կանանց մասով, հա, կովիդը էլի համամասնորեն չի ազդել կանանց վրա եւ նորից ունենք հետևանքներ, այսինքն կարող ենք մեկ ժամ էլ խոսել կովիդի հետևանքների մասին կանանց վրա,
մենք խոսեցինք պատերազմի մասին ու սա ինչ է ցույց տալի, որ ճգնաժամային իրավիճակներում մենք պատրաստ չենք, հա, մենք պատրաստ չենք ճգնաժամերին։ Ինձ թվում է շատ կարևոր է, որ այս փուլում մենք հաղթահարենք այդ ճգնաժամերը եւ արդեն ունենանք ռազմավարություն եւ իրագործենք դա, որովհետեւ մենք ունեցել ենք 90-ականների փորձը, երբ նույն սոցիալական աշխատանքի տեսանկյունից ներդրվեց, չգիտեմ, ընտանեկան նպաստի համակարգը, որը մինչ օրս կա եւ որը շատ քննադատվում է, այսինքն մենք չենք կարող անվերջ նույն սխալները գործել, այն ժամանակ գործեցինք 30 տարի է մենք ունենք այս աղքատությունը երկրում եւ ունենք այս հետևանքները երկրում, Հիմա նոր ճգնաժամ առաջացավ 30 տարի եւս, ինչ որ, չգիտեմ, ինչ վիճակում ապրենք, այսինքն պետք է արագ այս անգամ սթափվենք, երևի տենց ասեմ, եւ գործենք ու այս մասով իմ կոչը նաեւ պետությանն է, շատ կարեւոր է, որ պետությունը նախաձեռնի դա եւ նաեւ քաղաքասարակությունն էլ փորձենք միասին դուրս գալ այս իրավիճակից, որովհետև իրավիճակը կա, մարդիկ շարունակում են ապրել կացարաններում, մարդիկ շարունակում են զրկված լինել հիմնարար իրավունքներից ու չենք կարող ասել դե լավ ոչինչ, եւս 20 տարի թող անցնի։ Շնորհակալություն Աննա ջան, Զուր ջան։ Լիովին համաձայն եմ Աննայի հետ, որ ոնց որ հիմնական խնդիրը, որը մենք այս հետազոտությունը անելուց եւ քննարկելուց հանգում էինք, այդ որ պետությունը պատրաստ չէր իրականում սրան եւ բոլոր համակարգերում տեսնում ենք, որ այդ խնդիրը կար եւ կրթականում եւ առողջապահականում եւ սոցիալական ապահովության բոլոր համակարգերում եւ այն առանձնահատկությունը, որը ամեն դեպքում մեր հետազոտությունը նաեւ խնդիրը, որը բարձրաձայնեց, նաեւ պատերազմի հետ կապված հարցերում կանանց խնդիրներին ուշադրություն դարձնելն է, որովհետեւ շատ հաճախ պատերազմի մասին խոսելուց կենտրոնանում ենք տղամարդկանց վրա, քանի որ նրանք են ռազմաճակատում, նրանք են հիմնական այդ առաջնագծում լինում եւ ուշադրությունը բնականաբար պատերազմի շրջանում ավելի է ուղղությամբ է լինում, բայց կանայք եւս տուժում են պատերազմից, կանայք եւս կրում են իրենց վրա այդ ազդեցությունը ավելի սպეციფიկ ձևով, ավելի առանձնահատկություններ ունենալով, հատկապես օրինակ տեղահանված բնակչության մեջ մեծամասամբ կանայք էին եւ այդ գենդերազգայունությունը եւ կանանց խնդիրների նկատմամբ ուշադրությունը պատերազմի մասին եւ պատերազմական կոնտեքստում շատ կարևորում եմ, որը որ մենք փորձել ենք նաև այս զեկույցում կենտրոնական դարձնել։ Շատ շնորհակալություն, Գոհար ջան, համեցիր։ Ես կարող ենք նաև ամփոփել։ Հավելում արդեն ինչ որ ասվեց, ես կարծում եմ իրոք Աննան էլ նշեց իր խոսքում, որ տենց աննախադեպ իրավիճակներում մենք հայտնվեցինք եւ հիմա էլ շարունակում ենք ապրել այդ իրավիճակներում, ինձ թվում է արդեն ժամանակն է, որ մենք ունենանք նաև որոշակի տենց գործիքակազմ նման իրավիճակներում կանանց իրավունքները բազմակողմանի գնահատելու եւ արագ տենց ինչ որ գնահատականներ տալու համար, իհարկե համաշխարհային պրակտիկայում գիտենք կան այդպիսի գործիքակազմեր, այդպիսի մեթոդաբանություն, երևի մենք կարող ենք նաև մտածել այն ադապտացնելու համար մեր իրավիճակներին, մեր իրականությանը, որտեղ ցավոք այդ ճգնաժամերը շարունակական են եւ տարբեր են, շատ անգամ մեկը չավարտված մյուսն է գալիս, երրորդն է գալիս, այսինքն այդ ճգնաժամային իրավիճակներում կանանց իրավունքները միշտ տենց օրակարգում պահելու համար որոշակի հետազոտական գնահատման համար, ինչ որ մեթոդաբանության մշակման երևի մասին կարող ենք մտածել։ Շնորհակալություն, շնորհակալ եմ բոլորիդ, որ այսօր ներկա եք եւ հատկապես Աննային Հովհաննիսյան եւ Նվարդին Փիլիպոսյան, որ կիսվեցիք մեզ ուսումնասիրության արդյունքներով եւ նաեւ նման թեման այս կերպ կարողացանք գոնե քննարկել, շոշափել եւ ինչ որտեղ նաեւ չվախենալ, նորից գնալու մեր եղած խնդիրներին եւ նորից դրանք վերանայելու, հասկանալու թե որտեղ կարող ենք ավելի լավ փոփոխություններ անել եւ որտեղ կարող ենք ավելի լավ արձագանք ունենալ։ Շնորհակալ եմ եւ
Այո։ Այսքանով երևի թե ավարտենք այսօրվա մեր զրույցը։ Շնորհակալություն։ Շնորհակալ եմ, Շնորհակալություն։ Մերսի, որ միացաք եւ երկար այսքան զրուցեցիք։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, տեսություն։ Հաջող։ Տեսցեմ։